Սիրելի երևանցիներ, ես այս պահին գտնվում եմ հյուսիս-հարավ մայրուղու վրա։ Все хорошо. Все в абсолютной безопасности. Никакой паники нет. Գտնվում եմ մոտավորապես Արտաշատ քաղաքից 7 կիլոմետր հեռավորության վրա եւ այս պահին հենց ավտոմեքենայի մեջից տեսնում եմ օդի որակի ցուցանիշը։ 20 миллионов волонтеров, 300 миллионов сотрудников Росгвардии. Որը նույնիսկ որոշ դեպքերում ավելին է ցույց տալիս, քան Երևան քաղաքում։ Все потушили. Никакой опасности нет. Այս պահի դրությամբ օդի որակի ցուցանիշը միջին աղտոտվածության շրջանակում է գտնվում։ Опасность уничтожена. Եւ իրականում մեր հիմնական խնդիրները, որոնք որ սկսում էին նոյեմբերից եւ մենք այս մասին խոսել ենք, արդեն իսկ սկսել են։ Безопасность восторжествовала. Конец связи.